Ուշադրություն, Ալֆա գրքերի եւ խաղալիքների աշխարհը հայտարարում է աննախադեպակցիա։ Մինչև դեկտեմբերի 25-ը 10,000 դրամ եւ ավելի գնումներ կատարելով Ալֆայից դուք կմասնակցեք հատուկ խաղարկության, որտեղ կարող եք շահել խաղային համակարգիչներ, բջջային հեռախոսներ, հրավարություններ եւ այլ արժեքավոր նվերներ, ինչպես նաեւ բոլոր նրանք, ովքեր կներկայանան զեղչի քարտերով, կօգտվեն ճկուն զեղչային համակարգից։ Այցելեք Ալֆա խաղալիքների ամենամեծ խանութ սրահը Շիրակի մարզում։